Հետո բարև ձեզ, ժողովուրդ։ Մի քիչ սենց բանով էլի, խարիզմայով խոսամ սրա մասին։ Նիկոլ Փաշինյան կոչվածը եկավ, հասավ ստեղ արենք, այն որ ասում է, վատերը տինալի, այն որ ասում է, իկյասեն, խնդրեսեն, աղաչեսեն, պողոցեսեն, վատերը տինալի, այ ոտերն ինալի սրանց, ամեն ինչ անել, որ Վարդան Ղուկասյան բռնել, Վարդան Ղուկասյան բռնել։ Հիմա իրանք հույս ունեն, որ բռնեցին, իրանց չպիտի կանաչ լույս ելներ, բայց հեսա բռնի չբռնի, Վարդան Ղուկասյանն իրա սև գործ կենա, հետո անբարոյական ղախպի տղեկի վրեն։ Հիմա, ուրեմն ինչ ա կատարվում։ Իմ ֆեյսբուքյան էջն, այդ կուլտուրական էջն, որ ես հետո ձայնայինները կդնեմ, բանից պարզվում ա, այսինքն իմ էջերը միշտ ակտիվ են եղել, եւ այդ միլիոնավոր մարդիկ դիտում իմ էջ։ Վերջին ձայնայինները, որը վերաբերվում ա այդ Նիկոլ ու վերաբերվում ա Աննա Բոլեին, ուրեմն, եթե չեմ սխալվում, Աննա Բոլեինը արդեն 300 հազարը խփում էր, իսկ այդ Նիկոլ 200 հազար խփում էր։ Ուրեմն սրանք դրել են, հիմա էլ գնացել հասել են Մարկ Ցուկենբերգ, հետո գրե, ջնջե, խնդրես են, աղաչես են, պողոտես են, Facebook-ն այդ երկու նյութն իմ էջից հեռացրել ա։ Ասում ա, հետո վիրավորանք ա կպարունակա, էտա քո ելույթ։ Ահա։ Թե իմ ելույթ երբ վիրավորանք չի պարունակել։ Ինչևիցե, փաստորեն, սրանք հələ շարունակում են քրքրվել ու ծոկրտվել էտա Վարդան Ղուկասյանի ելույթներից։ Այն որ կուլտուրական մարդ Լևոն Բաղդասարյան, այն հմեկի ժամանակ ասեց, էտա քյո տիրում էր ալամ աշխարհ տանու բերա։ Դու գնացել ես ամերիկյաներ, խնդրե աղաչել ես, ամեն ամիս էլ կմուծվես, որ Վարդան Ղուկասյան կալանավորես, ասեց, էդտեղ էլ եմ ես մեղավոր, հələ մի խաթր, հələ չել ասեմ, էդի ով է այդ Վարդան Ղուկասյան, էդտեղ էլ եմ ես մեղավոր, էդի կոմպլիմենտ եմ խմա, այդպես էր կարտահայտվես, ղախպի տղեն։ Հիմա փաստորեն ասում եմ, մարդ, մեկը փագած չփագած, կռնեմ, դիտումներն էլ կբցնեմ։ Ուրեմն ես ուզում եմ, ընկեր Նիկոլ, որ դու լսես, էդի ես չեմ ասում, էդի սրանք են ասում, ասում են թարգմանաբար, կուլտուրական բան անեմ, էլի, ասում են, Միստր Գյուքասյան, ձեր ամեն մի ելույթը մենք մոնիտորինգ ենք արել, որ 24 ժամ հետո ունենում է 1 միլիոն դիտում առանց 2.7-ով բազմապատկելու։ Էտա կասեն, էտա ամերիկացիք, ես չէ։ Ասում են, ո՞նց եք մոնիտորինգ արել։ Դե ասում ա, Facebook, Instagram, TikTok, YouTube եւ մնացած այլ սոցիալական ցանցեր։ Որ ասում ա, գումարը մենք իար, դրե փաստորեն էդ էս կուլտուրական ամերիկացիք, էտա լաբորատոր հետաքննություն անցկացրել են, որ հասկանան էս մարդու ձայնն կարող է պատահմամբ էտա Ջուզեպպե Վերդի օպերաների նման սենց հանրաճանչ, կեթա, տեսել են, հա, էլի, մի ընդամենը ձայնային եթերը 24 ժամ հետո լսում է 1 միլիոն դիտում ա ունենում, երբ որ սա գումարում են իրար, նորից եմ կրկնում, առանց 2.7-ի բազմապատկելու, անգամ որ ես գտնվում եմ էդ էս քամբախ տեղը։ Ընկեր Նիկոլ, հիմա դու հասկացա՞ր, որ քո փակելն իմաստ չունես։ Հիմա դրել ես էտա տենց մարդկանց աշխատացնեմ, այդ հիշնիկնի, որ Վարդան Ղուկասյանին ջրա բողոքեն, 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 այդ բանը նյութերը հեռացնել, հենա Facebook-ը հեռացնել։ Ասում ա, травля, էտա տենց կուլտուրական բառ կառուցել են։ Է, հա, ասենք լավ, ստից հեռացրեց, օքեյ, գնա, ջնջվավ։ Քո այդ Աննա Բոլեինը ջնջվավ, դու ջնջվավ։ Արա, 300 հազար մարդ մենակ այդ մի էջով ա լսել Աննա Բոլեինի հասցեին իմ ասած կուլտուրական բառերը։ 200 հազար մարդ նորից մենակ այդ միջով, ես չեմ հաշվում Telegram, Telegram, հələ հասկանում ես, այսինքն, ինչ օրինակ բերեմ, այդպես Մայքլ Ջեքսոն, մենակ ցես պահանջարկ ձայնի, ունեցել է Մայքլ Ջեքսոն, Լուսինե Զաքարյան, Գոհար Գասպարյան, Ռուբեն Մաթևոսյանը, ցես ձայնային պահանջ չունեցել Սովետական Հայաստանը։ Տղա ջան, ուզում ես այթիշնիկնի, ուզում ես ցրուշնիկնի, ուզում ես, չգիտեմ, ինչի, մամայա մորմշ եղածնի, ես տես բառերով կասեմ, որ այդ արհեստական բանականության էլ որ տա թարգմանի չհասկնա, այդ ինչ ա կասա Ղուկասյանը, որ վիրավորանք ա կպարունակա։ Այդ ես ինատ եմ ձեզ խոսում, էլի, որ գա այդ ձայնայինը խոսու յուրաքանչյուր հայ հանդիսատեսին եւ ունկնդրին։ Ինչ ուզում եք արեք։ Չի լինի լռեցնել։ Չի լինի, տղա ջան, չի լինի։ Կուզես Facebook-ի վրա բողոքի, կուզես ինչ վրա, ինչ վրա դու ուզում ես, բողոքի։ Տավարի ցավ, չի լինի։ Այն որ ասում եմ, свято место пусто не бывает։ Հա? Ամեն փայլուն բան ոսկի չի։ Հա? Տես մի ասացվածքներ կան։ Այն որ ասում եմ, ինչքան էլ էշին զուգես զարդարես, ձի չի դառնա։ Էդ բաները քեզ ավերա, դուք ինչքան էլ քո այդտեղ ձեր ոռը ճղեք, ձեզ պատերով տաք, արհեստականություն մարդ բուծեք եւ այլն, ոչ մեկ չի լինի Վարդան Ղուկասյան։ Ես նորից եմ ասում, դա մի կողմից Աստծո պարգև է, մի կողմից Աստծո պատիժը, հա, որ սես բնավորություն ես ունեմ, սես դաստիարակություն եմ ստացել, որ իմ խոսքից հետ չեմ կանգնում, իմ ասածից հետ չեմ կանգնում, այն որ ասում եմ, Горбатого только могила бы исправит։ Չի լինում, Վարդան Ղուկասյանին լռեցնել չի լինում։ Եվ Վարդան Ղուկասյանի պահանջարկը նվազեցնել չի լինում։ Վարդան Ղուկասյանին փոխարինել չի լինում։ Վարդան Ղուկասյանին հասնել, անցնելու մասին չեմ խոսում, չի լինում։ Չի լինում։ Ոնց որ հիմա, եւ դա նորմալ է։ Եվ դա նորմալ է, որովհետեւ բնությունը ամեն մեկին ստեղծում է յուրովի։ Եթե բնությունը ստեղծում է մի բան, երկրորդը դու չես կարող դրա նման ստեղծել, որովհետեւ դա տվյալ բանը բնությունն է ստեղծել, իսկ երկրորդը դու ուզում ես ստեղծես, արդեն մարդն է ուզում ստեղծի, չի ստացվի։ Հիմա հասարակ օրինակ, այսօր որևիցե մեկը կան դերասաններ ունենք։ Հիմա որևիցե մեկը դու փորձի դառնա Կապ Խաչվանքյան, դառնա Սվետլանա Գրիգորյան, Գալյանովենց։ Որևիցե մեկը այդքան երգչուհիներ կան, չէ՞, թող մեկը դառնա Գոհար Գասպարյան, Ֆլորա Մարտիրոսյան, Օֆելիա Համբարձումյան, չի լինի։ Այսքան ամերիկյան երգիչներ կան, մեկը կարող դառնա Ջեքսոն, չէ, Ուիթնի Հյուսթոն, չէ, ռուսական երգիչների, Սոֆիա Ռոտար, չէ, այ մարդ չի, ամեն մեկին բնությունը այդ ձև ա ստեղծել։ Նույնը վերաբերում է դերասաններին, նկարիչներին, Պիկասո, Ռեմբրանդտ եւ այլն։ Ասում է, դու էսի գնա, դու սրա մեջ ես լավ, դու նրա մեջ ես լավ, դու անբարոյականության մեջ ես լավ, դու սրա մեջ եւ այլն եւ այլն, այսինքն չես կարող փոխարինել։ Այսօր ոչ մեկ չի կարող փոխարինել Վազգեն Սարգսյանը։ Հենա Վազգեն ունի երկու աղբյուր։ Որևիցե մեկը գոնե 10%-ով Վազգեն Սարգսյան կան, թույլ ինձ ոչ մեկ չնեղանա, չկա։ Այսինքն իրավիճակը։ Հիմա ում էլ որ դու ուզենաս բրդես, շինես արհեստական ընդդիմություն, որ գա փոխարինի Վարդան Ղուկասյանին, չի լինի։ Այսքան բլոգերներ են հելել, Վարդան Ղուկասյանը սկսեց որպես բլոգեր։ Այսօր թող որևիցե մեկն ու մեկը, չգիտեմ, գոնե կիսով չափ մոտենա Վարդան Ղուկասյանին։ Այն բլոգեր եղած ժամանակ չի լինի։ Ուստի, ընկեր Նիկոլ, քեզ մնում է համակերպվել դառը իրականության հետ եւ սպասել են գեղեցիկ օրվան, որը որ սարերի ետևում չի։ Շուտ թե ուշ, նոյեմբեր։ Պատալոկ, քո այս հովանավորներով, մովանավորներով ստեղ եւ այլն, բիզիմդիր։ Bye bye, goodbye։ Այն ժամանակ արդեն, ոնց որ Գասպարյան Վովան, հիմա գլուխը պատովն ա տալը, մեր էսը քարովը, ասում է, ինչ քաքեր ես կերա, ինչի ես էս էտո բոզի տղություն արեցի Վարդան Ղուկասյանի դեմ, տալակսի բանտ։ Նույնն էլ դու ես ասելու, ես էս ինչ արեցի։ Էս ինչ սխալ քայլ ես արեցի։ Ես հուշացրել եմ, չէ՞, որովհետև ամեն անգամ բանտից դուրս գալուց հետո Վարդան Ղուկասյանը էլ ավելի գելուկազան ա դառնում, էլ вообще դեմ առնել չի լինում։ Էլ աչքից առաջ էր։ Էս եմ ուզում ասել, ժողովուրդ ջան, այնպես որ հանգիստ եղեք, Վարդան Ղուկասյանի ոգին տեղն ա, ցանկալի ա, որ Վարդան Ղուկասյանի հետևորդների եւ ամեն մի նորմալ հայի ոգին տեղը լինի, Վարդան Ղուկասյանին հավատացողների ոգին տեղը լինի, խնդրած կլինեմ, որպեսզի Վարդան Ղուկասյանի անունից ավել պակաս քաքեր չուտել, այտենց տեսակ, որովհետև եթե 1, 2, 3 իմ ագաժն ընկավ, ես արդեն այդ մարդուն անձամ կանդրադառնամ, այն ժամանակ Աստված էլ բեթար են ազատի, եւ սպասենք այն գեղեցիկ օրվան, որը սարերի ետևում չի։ Այն որ ասում ա, կգա մի օր, կմնա մի օր։ Եվ ունենալ Վարդան Ղուկասյանի կամքի գոնե կեսի կեսը եւ չկոտրվել։ Եւ չկոտրվել, սիրել երկիրը, սիրել հայրենիքը, սիրել հողն ու ջուրը, այլ ոչ թե այդ հողն ու ջրի վրա ապրող ամեն մի անառակի, եւ ես նորից եմ կրկնում, да будет так։ Այսքան մի բան։ Եղավ։ Շնորհակալություն, այսքանը։ Հաջողություն։